Ուշադրություն, ուշադրություն։ Բոլորը տեղերում, լույսեր, մատոր, ռեկվիզիտ, Զավեն։ Ո՞նց է։ Շատ լավ է։ Էրիկ։ Բա, մարդը տենց բան ա։ Այդ որ գիտի երկար ժամանակ ունի ապրելու, երկար էլ քնում ա։ Իսկ ինչքան ժամանակը պակասում ա, այնքան շատ ա փիլիսոփայում։ Սրա գլուխն ու ձեռքերն են, չէ՞, մեզ պետք։ Կարամ ոտերը ջարդեմ։ Ես ամեն ինչ լսում ու տեսնում եմ։ Մեկը իրա գործը լավ անում։ Հաստատ։ Բարի լույս, պարոն Աղայան։ Բարի լույս, բարի լույս։ Օ, լավ օր ա։ Մենակ սուրճի հոտը կմեռցնեն։ Եթե որոշել եք ինչ եք հագնելու, ինձ ասեք, ես կարդուկեմ կպատրաստեմ։ Ես չեմ որոշել ինչ պիտի անեմ, ուր պիտի երթամ և ինչ պիտի հագնեմ։ Ամեն դեպքում, եթե որոշեք, ինձ կասեք։ Դու ինչ կարծես, ուր երթամ։ Խորհուրդ տալը շատ պատասխանատու գործ է։ Ես հարցրեմ գը, ինչ, որտեղ երթամ, ես կուզեմ Հայաստան տեսնեմ, ինչ անեմ, ուր երթամ։ Գառնի, Գեղարդ, հեթանոսությունից քրիստոնեություն։ Յա, ես էդի կարդացել եմ բուկերու մեջ, յա։ Okay։ Ի դեպ, միակ բանը, որ չեմ կարողացել մինչև հիմա պատրաստել, դա գառնիի գաթան ա։ Էնպես որ անպայման կփորձեք, նշխարքի պես մի բան ա։ Գառնիմ տուն կբերեմ։ Լավ։ God, I keep eating all this stuff, I'm gonna get fatter. But it's so good. Yeah, no, listen, if you thought I was a short, fat, and ugly guy, you could have told me in my face. It was a pigsty. But no, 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 I'm staying here. This is very nice. I like this place. Oh, okay, I gotta go. Bye. Yeah. Պարոն Սողոմոն, բարև ձեզ։ Բարև, բարև, մանչս։ Զավենն է, իմ օգնականն ու վարորդը։ Driver։ Օ, driver։ Էս երկիրի մեջ driver եղել և սաղ ես մնացել, կան վախ։ Վատ են վարում, չէ՞։ Բայց եթե վատ չվարեն, գիտեք, ինչքան աշխատատեղեր կկրճատվի։ Ոստիկանությունը գործ չի ունենա, պետբյուջե փող չի մտնի։ Listen, ես կուզեմ քեզ բան հարցնել։ Բայց մենակ բանավոր։ Գրելու հետ այդքան էլ լավ չէ։ Չէ, գրելու չէ։ Ես կուզեմ Հայաստան տեսնեմ։ Հա, խնդիր չի, գնան Գառնի, Գեղարդ։ Կուզեմ Սևանա լիճ երթալ, ամեն տեղ։ Զավենը ձեզ կտանի։ Չէ, չէ, Զավեն, կներես, ես կուզեմ դու գաս, ես կուզեմ հետս գաս։ Ինչի համար։ Ուրեմն ինչի համար։ Որ ծանոթանանք, որ մոտիկնանք, ես էստեղ բիզնես պիտի անեմ, ում հետ պիտի անեմ, քեզ հետ պիտի անեմ։ Խնդիր չի, պարոն Սողոմոն։ Alright, մի հատ մեր խնդիր կա։ Ծախսը իմ վրես է։ Ամեն բան արդեն վճարեցիք, հերիք ա։ Նստի, նստի խմե երթանք։ Հիշեք, դուք ինձ նեղություն չեք տալի։ Ինձ նեղություն տալիս ա մենակ նոր գնած կոշիկներս։ Ավելի մեծ կոշիկ առ։ Լսում եմ, պարոն Հայրիկյան։ Ո՞ւր եք։ Գնում ենք կամ Էջմիածին, կամ Զվարթնոց։ Չհասկացա։ Ես ասում եմ Մանուկին հետևեք, դուք էքսկուրսիա եք գնում։ Մանուկի հետևից են գնում, շեֆ ջան։ Լավ, դրան այսօր կբերեք մոտս։ Հասկացար, չէ՞։ Փոխանակ մտածի պարտքերը փակելու մասին, տուրիստ ա խաղացնում։ Մանուկ, Մանուկ, այդ լակոտից բան չհասկացանք։ Ի՞նչ ասեց։ Wow, it's a miracle. Էս էլ սկիզբն ա, պարոն Աղայան։ Գնանք։ Իրագործվել է ռուսաստանցի հայ բարերար Հայկ Զաքարյանի միջոցներով։ Հապա ոնց չասես, Հայկ Զաքարյան, հալալա քո կերած կաթին։ Yeah. Հալալա, հալա։ Մարդ ա։ Էս ով ա։ Ֆրանսիահայ, դու Ամերիկայից էիր։ Այո։ Ֆրանսիահայ Ահարոն Բադալյանը ֆինանսավորել է խոնարհված Զվարթնոց տաճարի բարեկարգումը։ Այ, Ահարոն Բադալյանի պես մարդիկ մնում են պատմության մեջ։ Okay. Okay, okay. Հոպա, էդ ի՞նչ ես անում։ Տղեկ ջան, էս կարող ա ձերն ա։ Հա, ոնց որ իմն ա։ Այ ախպեր, ձեռ ես առնում։ Ձեռ չեմ առնում, ֆոկուս եմ անում։ Ինչ ֆոկուսի ժամանակը, հազար գործ ունենք։ Ինձ թվում է մի 600 տարի, կամ երևի 800։ Հա, ես այդքան չկամ։ Զավեն ջան, գայր մեր հետ, այնքան հետաքրքիր էր և չէր քրտնի։ Իմ էջ խելքն ասա։ Համոզված եմ, մյուս անգամ նույն սխալը չեմ կրկնի։ Դե ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի։ Բայց կարելի էր, չէ՞, մարդու տարիքը հաշվի առնել։ Ինձ թվում է դրա մասին կարելի է հետո խոսել։ Առաջ պիտի տաս։ Այ։ Ու համաձայն լեգենդի, Տրդատ երկրորդի քրոջ հրամանով էլ Գառնու տաճարը չավերվեց ու դարձավ Խոսրովդուխտի ամառանոցը։ Դաչան, էլի։ Տաճարի վերականգնման աշխատանքները կատարվել են 1969-ից 1975 թվականներին ճարտարապետ Ալեքսանդր Սահինյանի նախաձեռնությամբ պետական միջոցներով։ Պատկերացնում եք, որ իա սեփական միջոցներով կառուցեր, ինչեր կգրեին։ Համեցեք։ Մի հատ է գնանք բաղնիք ու տուն։ Բաղնիք ինչ է դա, ես առավոտ լողցել եմ։ Խոսքս թագավորական բաղնիքի մասին է։ Տարբեր չի ում բաղնիկն է։ Արդեն ինձի պետք չի բաղնիկ։ Պարոն Աղայան, խոսքս Տրդատեն ժամանակվանից մնացած բաղնիքի ավերակների մասին է։ Օ, Համեցեք։ Okay։ Այս թղթապանակի մեջ բոլոր ծրագրերն ու հաշվարկներն են։ Սա պիտի լինի ձեզ մոտ։ Դուք իրա օգնականն եք։ Ձեր անունը Արևիկ։ Դուք հիմնադրամի նախագահն եք։ Ձեր անունը Սերյոժա Ավետյան։ Այս էլ բեյջերը։ Հա, ու խնդրում եմ առանց իմպրովիզների։ Այստեղից մենակ եք գնալու։ Սա քեզ։ Էս էլ քեզ։ Հարցեր։ Այս միկրոֆոնը լար չի ունենալու։ Այս էս կպայես չի երևա։ Դե գնացեք, գնացեք, գնացեք։ Հա, խնդրեմ, երրորդ դար։ Հələ տես հայերը երբ վանից են լողացել։ Բայց խոսքը մեր մեջ, այտենց էլ չմաքրվեցինք։ Ասում են, այս բաղնիքում ժամանակին Ներոն կայսրն ա լողացել։ Գո ինչ կսես։ Ասում եմ, այս բաղնիքում ժամանակին Ներոն կայսրն ա լողացել։ Հասկացա։ Ասեմ ավելին, գործերս հենց մի քիչ լավացավ, ֆինանսավորելու են, որ այս բաղնիքը վերանորոգեն։ Քեզ ինչ։ Ոնց։ Բա եղավ, պարոն Աղայան։ Ես հասկանում եմ, որ դուք մտածում եք, որ ես փառամոլ եմ, բայց ընդամենը մի քանի հազար դոլար ու անունս կմնա պատմության մեջ։ Հա, թող մնա, թող մնա։ Ոնց հասկանում եմ, այս բաղնիքով միայն մենք չի, որ ոգևորված ենք։ Դե ոնց կարելի է այս բաղնիքով չոգևորվել։ Հասկանում եք, մենք մեր տան բաղնիքում ավելի քիչ ենք լինում, քան այս բաղնիքում։ Ի դեպ չներկայացա։ Գառնիի պահպանության հիմնադրամի նախագահ Սերյոժա Ավետյան։ Շատ հաճելի է։ Մանուկ և իմ շատ լավ բարեկամը Սողոմոն Աղայան։ Արևիկը իմ օգնականն է։ Հաճելի է։ Պարոն Ավետյան, իսկ բաղնիքը ինչու չեք վերանորոգում։ Երևի կատակում եք, հա։ Դե միջոցներ են անհրաժեշտ։ Ընդամենը մի քանի հազար դոլար և բարերարի անունը կհիշվի դարեդար։ Ա, դուք ուզում եք ասեք, որ բարերարի անունը կգրեք ցուցանակի վրա և կտեղադրեք բաղնիքի մոտ։ Ոչ միայն ցուցանակ, Բարերարի անունը պետք է քանդակվի վերակառուցված բաղնիքի ճակատային մասի կենտրոնական քարերի վրա։ Մարդու անունը բաղնիքի վրա պիտի դնես։ Դե հասկանում եք, Էրեբունի ամրոցը վաղուց ավերակ է դարձել, բայց Արգիշտի թագավորի սեպագրերը մինչև հիմա պահպանվում են քարի վրա։ Շատ ներողություն, իսկ ինչ գումարի մասին է խոսքը։ Դե 100,000 դոլար։ Ընդամենը։ Դուք ուզում եք ասեք, որ ընդամենը 100,000 դոլարով այս բաղնիքը կվերանորոգվի։ Չէ, դա ես չեմ ասում, հաշվարկներն են, ահա, խնդրեմ, վերակառուցման նախագիծն է։ Մոտս էի պահում, մտածելով, որ կարող է մի օր պետք գա։ Պարոն Աղայան։ Պարոն Աղայան։ Պարոն Աղայան։ Մի րոպե այսպես կանգնեք։ Հարգելի հեռուստադիտողներ, անհավանական է, բայց հենց հիմա այս պահին իմ դիմաց կանգնած է հայազգի մեծանուն զավակներից մեկը՝ ամերիկահայ գործարար և միլիոնատեր Սողոմոն Աղայանը։ Պարոն Աղայան, ինչպե՞ս եք, կասեք ինչ տպավորություններ ունեք, եթե չեմ սխալվում, սա ձեր առաջին այցն է հայրենիք։ Բարև, դուք ո՞նց եք։ Ձեզ տեսնելուց հետո հոյակապ։ Պարոն Աղայան, ես տեղեկություններ ունեմ, որ դուք Հայաստան եք ժամանել ներդրումային ծրագրեր իրականացնելու, մասնավորապես մշակութային արժեքների պահպանման համար։ Եվ ինչպես հասկանում եմ, Գառնիի պահպանության հիմնադրամի նախագահ պարոն Ավետյանի հետ այս բաղնիքի վերանորոգման հարցն էիք քննարկում։ Ներողություն, բայց դուք հիմա պարոն Աղայանին շատ վատ դրության մեջ եք թողնում։ Դուք ուզում եք ասել, որ պարոն Աղայանը թքած ունի նման պատմական արժեքի վրա։ No, ես բան չեմ ասել, ես թքած չունիմ հեչ բանի վրա։ Այդ դեպքում կասեք, թե որքան գումար եք պատրաստվում տրամադրել այս սուրբ գործի համար։ Ես չգիտեի bathroom-ը շինելը սուրբ գործ էր։ Այնուամենայնիվ կհնչեցնեք թիվը։ Չգիտեմ հիմի ինչ կանա, պիտի նստենք, հաշիվ անենք, տեսնենք։ Հա, ես հասկանում եմ, դուք համեստություն եք անում։ Պարոն Ավետյան, գուցե դուք կհնչեցնեք թիվը։ Դե, աշխատանքներն ավարտին հասցնելու համար 100,000 դոլար։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք հենց նոր ներկա գտնվեցինք պատմական իրադարձության։ Պարոն Աղայանը փաստացի խոստացավ 100,000 դոլար նվիրաբերել այս արքունական բաղնիքի վերակառուցման համար։ Հազար ներողություն, որ միջամտում եմ, ուղղակի պարոն Աղայանն ասաց ոչ թե այսօր 100,000 դոլար կփոխանցի, այլ կփոխանցի ընդամենը 50,000 դոլար նախնական աշխատանքների համար, իսկ մնացած 50,000 դոլարը կփոխանցի արդեն աշխատանքների ընթացքի ժամանակ։ Yeah, ինչ որ ինքը ասեց։ Պարոն Աղայան, իսկ ինչ զգացողություն ունեք նման հայրենանվեր արարքից հետո։ Սիրելի լրագրողներ, հարգելի հեռուստադիտողներ, պարոն Աղան հիմա մի փոքր զբաղված է, մենք կարևոր գործեր ունենք, մնացած մեր անելիքների մասին մենք ձեզ անպայման տեղյակ կպահենք։ Շնորհակալություն, պարոն Աղայան, գնացինք, համեցեք, համեցեք, համեցեք։ Պարոն Աղայան, ես ամեն ինչ կանեմ, որ գործը ավարտին հասցնեմ։ Շատ շնորհակալություն։ Իսկ գումարը երբ կուղարկեմ։ Այսօր անպայման կփոխանցենք, շնորհակալություն։ Այ քեզի բան, այ պատմություն։ Պարոն Աղայան, առաջարկում եմ երկու վայրկյան նստենք, շունչ քաշենք, հետո նոր կշարունակենք։ Լավ։ Հա, հա, այս ծառի տակ նստեք, ես գնամ Գառնի պաղ ջուր բերեմ, խմեք։ Հա, հա, լավ է, ծարավ եմ։ Ապրիս, Մանուկ ջան, ապրիս։ Դու որ չեղներ, արդեն կորած էի։ Անջախ 50,000 դոլարով պարծանք։ Լավ, պարոն Աղայան, ինչ մի ապրեսի բան կա։ Առանց այն էլ ինձ շատ վատ եմ զգում։ Ստացվեց այնպես, որ այդ վերանորոգման թեման առաջարկեցի ես, բայց հաշիվը փակեցիք դուք։ Չնայած որ նոր իմացա, որ միլիոնատեր եք։ Դու ինչ մեղավոր էիր։ Դու ինչ գիտեր, որ այդ հոստը պիտի գա։ Հիմի կետանք, ես թղթերը կղրկեմ Պողոսին, ամեն բան կվերջացնենք։ Ոնց կուզեք, պարոն Աղայան։ Ուղղակի ուզում եմ ասել, որ այս երկիրը փոքր երկիր է ու վատ լուրերը շատ արագ են տարածվում։ Եթե դուք հենց այսօր այդ գումարը չփոխանցեք, երեկոյան բոլոր լրատվամիջոցները գրելու են, որ միլիոնատեր Աղայանը շարքային խաբեբա է։ Իսկ ես չէի ուզի, որ ձեր անբասիր անունը նման ձևով վարկաբեկեին։ Եթե պետք է, ես այդ գումարը այսօր կփոխանցեմ, դուք հետո կորոշեք, կվերադարձնեք։ Դու կկարծես, որ տենց էնելը ճիշտ է։ Շատ ճիշտ է։ Okay, ես քեզի կհավատամ և կանեմ։ Հիմի կետանք Երևան, ես այդ դրամ կղրկեմ։ Լավ։ Կներեք։ Մի հատ եմ հայրենիքի ջրի համար։ Ալո։ Մանուկ ջան, այսօր չուզեցինք էքսկուրսիատ խանգարենք, բայց եթե կես ժամից ձկան խանութի մոտ չեղար, ոտերդ կջարդեմ։ Էս Սփյուռքայի պապիկինդ էլ հետը։ Եղավ, շատ բարի։ Առաջարկում եմ շարժվենք, որովհետև կես ժամից ձկան խանութի մոտ շատ կարևոր հանդիպում ունեմ։ Դե, պարոն Աղայան, ես ձեզ Զավենը թողնում եմ մենակ։ Այդ գումարը կտաք իրան, ինքը գիտի ինչ անի։ Ես մի քիչ կարևոր գործեր ունեմ։ Օ, քու կարևոր գործերը իմ թագավորի բաղնիքից ավելի կարևոր է։ Է, հա։ Իսկ այդ բաղնիքը զուգարանի հետ է, թե տարբեր սենյակը։ Հա։ It's a joke, man. It's a joke. Գնա, Հասկացա։ գնա։ Աջա, հասկացա։ Գնա, գնա։ Տղեկ ջան։ Մանուկ ջան։ Լավ եք։ Շատ։ Գիտես, կան ձկներ, որոնք կարողանում են փոխել իրենց սեռը։ Կան ձկներ, որոնք կարողանում են թռնել մինչև 200 մետր։ Եվ կան ձկներ, որոնք կարողանում են սուզվել մինչև 8000 մետր։ Հիմա գիտես ինչ եմ մտածում։ Դու ոչ կարող ես ինձանից թռնել, ոչ էլ կարող ես այնքան խորը սուզվել, որ ես քեզ չգտնեմ։ Մնում ա սեռդ փոխենք։ Ես ուղղակի էս հրավերիդ իմաստը չհասկացա։ Որ բանավոր էլ կանչեիր, կգայի։ Բայց դու հասարակ մարդ չես, որ մենք սահմանափակվենք բանավոր հրավերով։ Շնորհակալ եմ։ Լսում եմ։ Լս, ես ուզում եմ հասկանալ և համոզվել, որ սառն ես դատում ու գլուխդ էլ աշխատում։ Ստացվեց։ Ես էլ չէի հավատում, բայց ստացվեց։ Հայրիկյան, կարաս ինձ մի ֆուռ կարմիր իկրա տաս, ես քեզ մի շաբաթից սև իկրա կտամ։ Ընտիր որակի։ Հայրիկյան, դու լավ գիտես, որ ես քեզ չէի ուզում քցել։ Ուղղակի էդ իգրաները։ Վիտալի։ Ինչ անեմ, Մանուկ ջան։ Ընդամենը 2 ժամ հետո բոլոր ներկված իգրանները փչանում են։ Փաստորեն, էն մի ֆուռ կարմիր իգրան ես անիմաստ առա։ Հասկացա՞ր։ Հասկացա։ Ինչ հասկացար։ Հասկացա, որ հաջորդ ամիս այդ պարտքդ պիտի տամ։ Ապրես։ Գլուխդ սկսեց աշխատել։ Քո վարույթն իրականացնող մարմինը What's that about? Ազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի հետ։ I really don't care what's going on over there. Do they have American stations here? Երանի թե բոլոր մեծահարուստները պարոն Աղայանի կեսի չափ հայրենասեր լինեին։ Փառք քեզ, հայ ազգի մեծ զավակ, փառք քո ծնողներին, որ քեզ նման իսկական հայ են լույս աշխարհ բերել։ Հա? Հա, ասի համար կխոսի, հա? Այո, այո, արժանի է կերածդ կաթը։ Ոհ, Լույս իջնի ծնողներիդ գերեզմանին։ Ես մենակ ուրախ եմ, որ գնամ բանը մենեմ երկրի համար, ժողովրդի համար։ Հեչ առաջ էդիկ միտքես չէր գա։ They're talking about me. Էյ, մանչս, գիտես ինչ, այդ դրամը, որ այսօր տվեցինք, դու իրանց կանչե, ասա մյուս դրամն էլ այսօր կտան։ Թող ենոնք անեն իրանց հաճուկով, որ ամեն բան շիտկեն շինեն։ Yeah, just give, դրամի խնդիր չէ։ Just do. Okay? Okay. I've never had gata in Armenia. Hey, this is good. This is լավն ա։ Թանկ ա,